Bari e reko sirin zhogort, duk gitek, vor mer hargajan paron Artak Beglaryan-ը nakhadzernel e ais hartak-ը, bartsratsnelov Artsakhi esor arash tsaratsats humanitar khntirnere. Shnorakalutyun haytnenk paron Artak Beglaryan-in, bats yes nerka em yeghel nranz mijotsarumnerin em amen ankam lsel em vor esteg միայն այդ հումանիտար հարցերը բարձրացնելու համար չէ, բոլորներ կարող են ելույթ ունենալ իրենց խոսքերը ասել եւ իրենց ու ինձ մենակ մի բան հետաքրքրում է, որ կոչերին, պարոն Բեգլարյանի մնացածին ժողովուրդը արձականքը պասիվ է, այսինքն մեր ժողովրդին չի հետաքրքրում ժողովրդի մյուս հատվածի հարցերը, այսինքն ժողովուրդը ինքը իր հարցերով չի հետաքրքրում, որտեղ զանազանել Արցախն ու հայ ժողովուրդը չի կարելի, նույն ժողովուրդն է, նույն մարմինն է։ Եվ այստեղ ես իմ ելույթում ուզում եմ անդրադառնալ, ես պարոն Բեգլարյանին էլ եմ ասել, ուրեմն մենք բարձրացել ենք հարց հումանիտար Միջանցքի ապա շրջափակում և այլ հումանիտար հարցեր, բայց աշխարհի բոլոր հումանիտար պրոբլեմները լուծվում են քաղաքական պահանջով։ Պարոն Բեգլարյանը ինձ զգուշացրեց, ես էլ աշխատում եմ այդ սահմաններում խոսել, որ ներքաղաքական պրոբլեմներ չլինի, բայց եթե մեր կառավարությունը չխառնվի, չտեր չկանգնի մեր հարցերին, մենք չենք կարող մեր հարցերը լուծել։ Մեզ հետաքրքիր է, ինչու մեր կառավարությունը պասի, երևի կառավարությունն է նաև ժողովրդին ինչ-որ կանալներով հասկացնում, որ պետք է պասիվ լինենք։ Բանը, մեր հումանիտար հարցերը, ինչպես Գեղամ Ստեփանյանը ասաց, պարոն Գեղամ Ստեփանյանը, մեր հումանիտար պրոբլեմները այսօրվա համար են, մեր հիմնական պրոբլեմը երկու մասերի միացումն է, այսինքն հայ ժողովրդի ազատագրումն է դարավորվածից, բայց մեր մի քանի տասնամյակ պայքարից հետո մեր իշխանությունների շարունակական կրավորական կեսվածքի պատճառով այսօր հայտնվել ենք այս վիճակում։ Եթե մենք մեր պահանջները նայենք, մեզ ինչ է, 30 տարի պայքարից հետո մեզ նորից առաջարկում են միջազգային հանրությունը մտնել Ադրբեջանի կազմ։ Եվ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը մեզ խոստանում է, որ թուրքերը խոստացել են, որ մեզ լավ են նայելու։ Այսինքն Ալիևի այս ռասիստական հայտարարությունը, որ ասում է, ես կարող եմ նրանց ընդունել որպես իմ պետության մաս, ով ես դու, որ մարդու իրավունքներ որոշես, ով ես դու, որ մարդկանց իրավունքները տնորինես և ասես կտամ իրավունք կամ չեմ տա։ Հիմա նայեք ժողովուրդ, 30 տարի առաջ Սումգայիթ տեղ ունեցան, ու չգիտեմ կոնկրետ քանի տարի, Սումգայիթի համար դուք տեսել եք որևէ մի թուրք, թեկուզ Չոբան, թեկուզ Շինարար, թեկուզ Մտավորական, թեկուզ քաղաքական գործը, որ ներողություն խնդրի։ Տեսել եք Բաքվի ջարդերի համար ներողություն խնդրող, Մարաղայի համար խնդրող, հիմա ուր են մեզ ուզում տանել։ Գումարած նրան, որ թուրքը չի փոխվել և նրան նպատակը հայաջինչ քաղաքականությունն է, դրան գումարվում է նաև բանը, ներողություն եմ խնդրում, միտքս կտրվել ես մի պահ, մենք չենք տեսել թուրքերի կողմից կառուցողական մոտեցումներ մեր պրոբլեմներին, մեր պրոբլեմները մնացել են անլուծելի, բայց այս թուրքերի ջրաղացին ջուրեր լցնում, նորից եմ ասում, մեր քաղաքական վերնախավի կրավորական դիրքը, որը պետք է կոտրվի ժողովուրդ ձեր մոտեցումով, բայց ես էլ տեսնում եմ մյուս կողմից ձեր պասիվությունը, սիրելի ժողովուրդ, եթե այսօր ձեզ չի հետաքրքրում Արցախի վիճակը և Ջերմուկի վիճակը, չեք ուզում դուրս գալ, համոզված եղեք, որ Արցախն ու Ջերմուկը գալու են այստեղ, հենց այստեղ, հենց Երևան, հենց այստեղ։ Եվ ժողովուրդ ջան, մակը մեզ հիմնականում ամեն անգամ մենք շատ ենք հանդիպումներ ունեցել, ասում են, որ իրենք զբաղվում են միայն մարդասիրական պրոբլեմներով, այս էլ մարդասիրական պրոբլեմ էր։
այդ հարցերով պետք է զբաղվեմ, բայց դորից եմ ասում, մարդասիրական ոչ մի բզդիկ պրոբլեմ առանց մեծ քաղաքականությամբ չի լուծվում։ Պետք է հետագա մեր շարժումը աշխատեն քաղաքական ճանապարհով, այսինքն եթե մեր կառավարությունները աշխատեն, մենք ոչ մի քաղաքականությամբ չենք զբաղվի, կառավարությունները չեն աշխատի։ Ես հիշում եմ, մի անգամ մեր շարժումների ժամանակ մի հանդիպումից հետո էստեղ գնացինք Ֆրանսիայի դեսպանատով, Ֆրանսիայի դեսպանատից ասին, չէ, կառավարության շենքի մոտ ցույց ենք արել, հետո գնացել Ֆրանսիայի դեսպանատուն, մեզ այնտեղ հարցրին բազել կառավարությունը, մենք ասացինք գնացինք կառավարություն, այնտեղ մարդ չտեսանք, եկել ենք էստեղ ստիպված, ամենտեղ դիմում ենք, նրա համար միայն որ կառավարությունը պասիվ է, այս կառավարությանը այս ժողովուրդը վերաբերվում է, թե չի վերաբերվում ժողովուրդը։ Հիմա ես խնդրում եմ, այսօր ոչ մի բան չեն անում, քաղաքական կոչեր չեն անում, բայց կոչանենք մեր ժողովուրդը դուրս գան, դուրս գան և մեր կառավարությունից հանգիստ կերպով պահանջեն իր պարտականությունները կատարել։ Կառավարություն նրա համար է, որ ժողովրդի պրոբլեմները լուծի, մեր կառավարությունները չեն լուծում մեր ժողովրդի պրոբլեմները, մեզ դռնե դուր են քցում։ Հիմա նորից եմ ասում, տեսել եք պատերազմից հետո ինչ վիճակ էր, անտարբերություն, հետո այդ անտարբերությունից ծնվեց հաջորդը, հիմա հասել են ջերմուկ, ջերմուկից հետո շարունակությունը հասնելու է էստեղ։ Նորից խոսքս վերջացնելով, կոչ եմ անում ժողովրդին, ձեզ բոլորիդ, ովքեր ներկա եմ, շնորհակալություն եմ հայտնում, ովքեր ներկա եմ, և կոչ եմ անում բոլորը ձեր շրջապատին և ամբողջ ժողովրդին, համոզեք, որ լռելով մենք ոչ թե հարցերը լուծում ենք, այլ լռելով մեր պրոբլեմները շատացնում ենք։ Նորից եմ ասում, զգուշացեք, ես մի քանի անգամ իմ ելույթներում ասել եմ, նայեք հադրութեցիկին, պատկերացրեք ձեր վիճակը, չեք նայել և չեք պատկերացրել։ Հիմա տեսեք, որ արդեն հադրութից եկել է ջերմուկ, ջերմուկից Երևանել երևի երկու ժամվա հարց է։ Ժողովուրդ, կոչ եմ անում, ակտիվացեք, ակտիվացեք, և այսօր այս շարժումը, եթե սկսել է, ղեկավարում է պարոն Արտակ Բեգլարյան, այս հարթակին, միացեք այս հարթակին, կարևոր չի, ինչ ես մտածում դու, կարևոր չի, ինչ եմ մտածում Արտակ Բեգլարյանը, կարևոր է, որ բոլորս լինեք միասին և պահանջեք մեր ժողովրդի համար բարեկեցիկ ապագա ստեղծելու համար աշխատող կառավարության, կառավարություն, կառավարությունը նորից եմ ասում, պետությունը պարտավոր է առաջին պարտականությունը ժողովրդին պահելն է, մենք կոչ չենք անում, որ նրանք հեռանան, մենք կոչ ենք անում, որ իրենց պարտականությունները կատարեն։ Շնորհակալություն ժողովրդ։